Միշտ ասեմ, բանակը պետք չի, մեկը տանելու է ջարդ։ Բանակը պետք չի։ Բա ի՞նչ ա պետք մեզ։ Սահմանում ապրում ենք, ի՞նչ ա պետք։ Մենակ բանակ ա պետք։ Հզոր բանակ ունենանք ու վերջ։ Մեր ազգի ջահելնին պետք է ծառայեն։ Պրոստը ամոթ ա, որ ասում են, աղջիկներն էլ են ծառայում, ես դրանից մանչում եմ։ Մարդիկ կան, մինը տղին ազատում ա, մինը մի բան, ասում են, աղջիկներ գնան։ Օրինակ, ինձ համար ամոթ ա, որ ըստի գեղը կամ քաղաքը բանակ չգնացած տղերքը ֆռֆռում են, աղջիկներքը ավտոմատ, նոսին, գնում եմ ծառայեմ։ Հայրենիքը պաշտպանելու վախտը էլ են հարուստի տղեն թաքցնում են, բանակ չի գնում, գալիս են գեղը մի երկու աղքատի, ես էլ իրեխի կրկաժին տալով, որ նա բան իմացել չի այդ գործից, առաջ են գտնում տանում, ասում են, կտորվեցին։ Բա ի՞նչ տեր ալի։ Եթե մի մարդ վարորդ չի, նա գնալ տի ավտոբուս քշե, սամոլյոտ քշե, գնալ տի գլուխն ուտել։ Իսկ եթե մի մարդ զենքից հասկանում ա, նա կարա իր երկիրը պաշտպանել, ես դա կասեմ։ Պետք է պրոֆեսիոնալ բանակ, էս որ շաշ-շաշ, էս որ շաշ-շաշ տներ բան են շինում, չէ՞։ Պետք է լավ փող տան, լավ գիտակից զինվորներին սովորած տղեր անցը 200 դոլար ա, թե 300 ա համի տալի, թող 500 տա, 1000 տա, ասես 10 տղեն, հավատում ենք, նրանց հույս ունենք, որ կպաշտպանեն։